Une mission se déploiera et nous ne lâcherons pas les Arméniennes et les Arméniens. Հայերինու Հայաստանին չլքելու խոստում է տալիս Ֆրանսիայի նախագահը։ Հայաստանի ձայնը, տարածքը, մշակույթը, վիշտը, հողը նրան դարձնում են Եվրոպայի ֆորպոստը։ Էմանուել Մակրոնը Ֆրանս 2-ի եթերում շարունակում է իր հայրենակից գրող ճանապարհորդ Սիլվեն Տեսոնի միտքը, որ Հայաստանը սովորական երկիր չէ, իսկ Ֆրանսիայի կապվածությունն այդ երկրի հետ յուրահատուկ է։ Parce que l'Arménie s'est toujours battue pour une forme d'universel dans cette région. Հայաստանը միշտ պայքարել է այս տարածաշրջանում հանդուրժողականության, խաղաղության համար։ Ի տարբերություն եվրոպական որոշ երկրների, որոնք Բաքվին զսպելու հարցում կաշկանդված են գազային պայմանագրով, Ֆրանսիան Մակրոնի խոսքով ոչ փաստաթղթերով, ոչ պայմանավորվածություններով կաշկանդված չէ։ Ես ասում եմ սա ձեր և մեր բոլոր հայրենակիցների աչքերի մեջ նայելով։ Մեր արժեքները և սկզբունքները հնարավոր չէ գնել ոչ գազով, ոչ նավթով։ Ne s'achète pas ni à coup de gaz ni à coup de pétrole. Մակրոնը հիշեցրել է 44-օրյա դաժան պատերազմն Արցախում, պնդել, որ Ադրբեջանը սարսափելի պատերազմով, բազմաթիվ զոհերով ու դաժան տեսարաններով է հասել իր ուզածին։ Իսկ ընդհանրապես մի ամիս առաջ հարձակումը Հայաստանի ուղղությամբ էր։ Այս տարվա սեպտեմբերին Ադրբեջանը հարձակողական գործողություններ ձեռնարկեց սահմանի երկայնքով, փորձելով, ինչպես տեսնում ենք այս քարտեզի վրա, հավանաբար իր տարածքի մի հատվածից դեպի մյուսը միջանցք բացել Հայաստանով։ Մենք դա միանշանակ դատապարտել ենք։ Ֆրանսիայի նախագահը Ռուսաստանին մեղադրել է հայ-ադրբեջանական հակամարտությունն ավելի սրելու համար, Կովկասում և դրանից դուրս իրավիճակն ապակայունացնելու նպատակով։ Vous avez 5000 soldats russes qui sont là. Ինչ է կատարվում սահմանին արդեն 2 տարի։ Այստեղ 5000 ռուս զինվոր կա։ Այս հակամարտության հիմքում ընկած է մեկ այլ հակամարտություն։ Ռուսաստանն օգտագործեց մի քանի տասնամյակների վաղեմության հակամարտությունը, միջամտեց դրան եւ Թուրքիայի մեղսակցությամբ խաղալով Ադրբեջանի խաղը հասավ նրան, որ թուլացնի Հայաստանը, որը նրան մտերիմ երկիր էր։ Ֆրանսիան դատապարտում է Ադրբեջանի նկարտումները Հայաստանի տարածքի նկատմամբ։ Մակրոնը պնդել է շարունակելու են միջնորդական ջանքերը, ինչպես Պրահայում Միշելի, Փաշինյանի ու Ալիևի հետ մեկ սեղանի շուրջ են պայմանավորվել, կողմերը պարտավորվում են ճանաչել միմյանց տարածքային ամբողջականությունը 91 թվականի սահմաններով։ Cette ligne blanche qu'on voit. Սա սպիտակ գիծն է։ Եվրոպական առաքելությունն այս օրերին արդեն մեկնում է Հայաստան և հետևաբար կարցանագրի ապագա խախտումները, որպեսզի միջազգային հանրությունը կարողանա այնուհետև դիրքորոշվել և վերականգնել կարգն ու սահմանների նկատմամբ հարգանքը։ Ֆրանսիան միշտ եղել է հայ ժողովրդի կողքին։ Մակրոնը պատմական փաստեր է հիշեցրել, ինչպես է ֆրանսիական նավատորմն օգնել հայերին մեկ դար առաջ ցեղասպանության ժամանակ։ Նաև ասել է, որ մշտապես պայքարել են ցեղասպանությունը շխտողների դեմ։ Ermine Garibian, Epicentron.